Առանց թելերը ձեռքերից անելու հարկավոր է ազատվել իրարից։ Քայլ առ քայլ ծրագրի շրջանակներում իրականացվող մրցույթի ամենապարզ առաջադրանքներից մեկն է։ Պատասխանը դժվար չէ, պարզապես պետք է հուշումներին հետևել ու արագ կողմնորոշվել։ Ստեղծագործական մտածողություն եւ նոր արարություն խորագրով մրցույթն անցկացվում է Եվրասիա միջազգային համալսարանում։ Քայլ առաջ ծրագիրն իրականացվում է կրթության եւ գիտության նախարարության եւ քաղաքապետարանի աջակցությամբ։ Մրցույթին մասնակցելու իրավունք է ստացել Երևանի 10 հիմնական դպրոցների 70 աշակերտ։ Նմանատիպ միջոցառումներն են հենց հիմնականում, որ օգնում են բոլոր առումներով զարգացնել եւ մտածելակերպը եւ խոսքը եւ լինել ազատ եւ կարողանալ սեփական կարծիք արտահայտել տվյալ կոնկրետ հարցերի եւ ասպետների վերաբերյալ եւ կարծում եմ որ նմանատիպ բաները ինչքան գնալով շատանան, ինչքան նմանատիպ միջոցառումները շատ կազմակերպվեն, կարծում եմ որ այդքան ավելի երիտասարդությունը զարգացած կմեծանա։ Չնախատեսված իրադարձություններում արագ գործելու ունակություն ձևավորելու նպատակով աշակերտներին տրվում են յուրօրինակ լուծումներով խնդիրներ։ Ազատվիր թելերից առաջադրանքից հետո պետք է աթոռ կառուցել։ Պետք է պատրաստենք նենց աթոռ, որ դրանից առաջ չի եղել, ու ինքը պետք է լինի միևնույն ժամանակ հարմարավետ, ունիվերսալ, ու նենց որ բոլորին օգտակար լինի։ Օգտակարություն ինքը պետք է ունենա, մենք մտածում ենք անենք բացովի աթոռ, որ միևնույն ժամանակ կլինի համ սեղան, համ աթոռ։ Խաղերը նպատակաուղված են մեր թեմայի, հա, ընդհանուր գեր նպատակին՝ ստեղծագործական մտածելակերպ եւ իհարկե նոր արարություն։ Այս դեպքում թեկուս փոքր խաղերից մեկը, հա, այդ քարակուսից դուրս մտածելը հնարավորություն է տալիս հետագայում նմանատիպ իրավիճակներում կյանքում քարակուսից դուրս մտածելը ճկուն լինել եւ նորովի մոտենալ ցանկացած խնդրի։ Քայլ առաջ ծրագիրը հանրապետության դպրոցներում մենք ներդրել ենք 2009 թվականից։ Նպատակը երեխաների մոտ զարգացնել այնպիսի մտություններ, որոնք դպրոցական ծրագրերում դերևս տեղ չեն գտել, որովհետև կյանքում հաճախ չէ, որ դասագրքային ճշմարտություններով կարելի է անձնական կարիերան կառուցել։ Մրցույթն անցկացվում է դպրոցական շրջանակներից դուրս, անգամ լեսարաններում փոխված է սեղանների դասավորությունը։ Մտածում ենք, որպես այդպեսին քայլ առաջ, մի փոքր կատարելով առաջ գնալով։ Եվ պաշտոնական ոչ մի բան չկա։ Փորձում են երեխաների ստեղծագործ միտքը զարգացնել եւ փորձել մի փոքր առաջ տանել դեպի ոչ ստանդարտ մտածողությունը։ Առաջարկվող խաղերն այնքան հետաքրքիր էին, որ ուսուցիչներն ու տնորենները եւս ցանկացան փորձել դրանք։ Պահանջները սակայն հավասար են նույնիսկ ուսուցիչների համար, պետք է յուրօրինակ լուծումներ գտնել։ Ամալի Խաչատրյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։